Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում մեր պատմության դասերը հաղորդաշարն է եւ այսօրվա մեր հաղորդումը ելնելով ձեր բավականին մեծ քանակի նամակներից որոշեցինք նվիրել մի խնդրի, որը բավականին շատ հուզում է համայն հայությանը։ Խնդիրը վերաբերում է իսլամադավան հայությանը։ Հիշում եք մեր հաղորդաշարի առաջին հաղորդումներից մեկը, եթե չեմ սխալվում, 3-րդ կամ 4-րդ հաղորդումներ նվիրեցինք Արևմտյան Հայաստանին, Արևմտյան Հայաստանի մերօրյա իրականությանը եւ այնտեղ խոսք գնաց ընդհանրապես ինչ վիճակ է տիրում այսօր Արևմտյան Հայաստանում, մեր հուշարձանների վիճակը ինչպիսին է եւ ի միջի այլոց այլ հարցերի շրջանակում խոսք գնաց նաեւ այսօր այնտեղ ապրող հայկական ծագման հիշողությունը պահպանած մեր հայրենակիցների մասին։ Խոսքը մասնավորապես քրդախոս հայերի մասին էր եւ բնականաբար դրանից հետո բավականին շատ եղան հարցումները։ Այնուհետև մի քանի հաղորդում անց իմ հյուրն էր Սերգեյ Վարդանյանը, համշենահայերին նվիրված հաղորդումը մենք որ արեցինք եւ սա նույնպես բավական շատ արձագանքներ գտավ եւ այս օրերի ընթացքում նորից նամակներ կային, անցած հաղորդման ընթացքում մենք նաև հեռախոսազանգեր ունեցանք, որոնցից մեկը զանգահարողներից մեկը հարցնում էր, թե որքան է այսօր հայության թիվը Թուրքիայում, այսինքն բավականին շատ են հարցումները եւ այդ հաղորդումներից հետո պատահական չեմ համարում նաև եգիպտահայ համայնքի մեծ հետաքրքրությունը ապրիլ ամսին ես հրավիրվել եմ եւ ապրիլ 24-ին նվիրված դասախոսությունը հատուկ Եգիպտոսի հայոց առաջնորդի հրավերով ես կարդացի իսլամադավան հայության մասին, այսինքն բավական մեծ է ակտիվությունը եւ վերջի շրջանում մեր մամուլում տեղ գտած նյութերը, վերջին շրջանում թուրքական մամուլը, վերջին շրջանում ասածը 90-ականներից այս կողմ, հատկապես վերջի տարիներին, երբ որ քննարկվում է ցեղասպանության ճանաչման խնդիրը կամ նրանց կողմից այսպես առաջ է քաշվում միացյալ հանձնաժողովներ ստեղծելու խնդիրը եւ բնականաբար իսլամադավան հայության խնդիրը բավականին շատ է արծարծվում։ Սակայն ես չէի ուզենա, որ խնդրին մենք նայենք միայն այսօրվա քաղաքական տեսանկյունից։ Ինչի համար։ Խնդիրն այն է, որ իսլամադավանությունը մեզանում նոր երևույթ չէ։ Գուցե մի քիչ արտառոց է հնչում, սակայն մեր պատմությամբ հետաքրքրվող ամեն անձ պետք է իմանա, որ հայերի մոտ բռնի պարտադրված այսպես պայմաններում իսլամադավանությունը եղել է նաև դարեր առաջ, բնականաբար հայկական պետականության կորստից հետո իհարկե այդ ամբողջը հաջորդել է 14-րդ դարին։ Սակայն ես կուզենայի խնդիրը մենք դիտարկեինք իր ամբողջության մեջ, ընդհանրապես իսլամադավան հայության խնդիրը, որովհետև եթե մենք փորձում ենք այսպես ընդհանուր մի հայացք գցել այդ հարցին, մենք տեսնում ենք, որ եթե փորձենք իսլամադավան հայության կամ հայկական ծագում ունեցող անձանց, որոնք դավանում են այսօր իսլամ, ես հիմա կասեմ, թե ինչի էսպիսի մանրամասնություն ճշգրտում արեցի, այդ անձանց կարելի է բաժանել երկու մեծ խմբի։ Ուրեմն հայկական ծագումով իսլամադավան մարդիկ, որոնք իսլամ են ընդունել կամ նրանց նախնիները իսլամ են ընդունել մինչև 1915 թվականը եւ իսլամադավան դարձած բռնի իսլամացած հայեր, որոնք ընդունել են իսլամ 1915 թվականից հայոց մեծ եղեռնից հետո։ Երկու խմբերն մեզ համար կարևոր են։ Ընդհանրապես հայության վերաբերյալ այս խնդիրները այլադավանություն ասենք կամ բազմադավանություն ասենք, այլախոսություն ասենք, այս բոլոր խնդիրների կողքով մենք չպետք է անտարբեր անցնենք, որովհետև մենք կարող ենք մոտ ապագայում ունենալ բավականին անսպասելի փոփոխություններ մեր ճակատագրում եւ բնականաբար հայության բոլոր հատվածները, այդ թվում կես հայերը կամ չգիտեմ շատ ընդամենը հայկական հիշողություն պահած մարդիկ բոլորը իհարկե շատ կկարևորվեն ապագա Հայաստանի, ապագա հայության կյանքի կառուցման գործում։ Ես ուզում եմ մինչև բուն նյութին անցնելը կարևոր մի համեմատություն անել, մերոնք շատ սիրում են
ամեն հարցում օրինակ բերել հրեաներին, հատկապես ցեղասպանության ճանաչման և Իսրայել պետության ստեղծման հարցում, մոռանալով մի կարևոր բան, որ այնուամենայնիվ նրանք շատ աշխատեցին այդ ճանապարհին և իրենց մեջ գտան ամենակարևոր մի բանը, որ մեր մեծն Գարեգին Նժդեհի բառերով ասած ներցեղային բարոյականությունն է։ Իրենք սկսեցին հավաքել ամբողջ աշխարհից հրեությանը։ Նույնիսկ մարդու մեջ, չգիտեմ, պապի կամ չգիտեմ, տատը ինչ որ հրեա է լինում, իր մեջ մի 10% կամ 5% հրեական արյուն է լինում, գնում գտնում են, տիրություն են անում, կրթության են տալիս, բերում են իրենց, եթե դավանանքից հեռացած է լինում, նորից բերում են հուդայադավանության, աշխատում են և չեն օտարում իրենցից։ Մինչդեռ մեզանում, գիտեք, ծայրահեղացումները հասել են այն բանի, որ նույնիսկ քրիստոնեական տարբեր հոսանքների ներկայացուցիչներին, ասենք կաթոլիկ հայերին, մերոնք կարող են օտարել ֆրանկ կամ ինչ-որ ոչ ճիշտ նման պիտակումներ տալով։ Հիմա ես մի օրինակ բերեմ և անցնենք մեր բուն նյութին։ Ամիսներ առաջ հավանաբար հիշում եք, որ Հայաստանում եղավ Լեհաստանի նախագահը։ Հեռուստատեսությամբ ասեցին մի բան, որը մեր ժողովրդի մեծ մասի համար մնաց անհասկանալի և այդ օրերին ուսանողները հատկապես համալսարանում շատ էին հարցնում, թե ինչ էր նշանակում դա։ Լեհաստանի նախագահը այցելեց Մատենադարան և հայտարարվեց, որ այնտեղ նա գտել է իր տոհմի մասին տեղեկություններ 10-րդ դարին վերաբերող։ Առաջին հայացքից շատ անհասկանալի էր թվում, բայց իրականությունը սա է, որ Լեհաստանի այսօրվա նախագահը ևս այն լեհացած հայերի թվին է պատկանում, այն բազմահազար, 100,000-ավոր հայ համայնքը, որ կար ժամանակին Լեհաստանում գտնվող, որոնք հիմնականում անեցիներ էին, անիից այնտեղ տեղափոխվածներ, որոնք հետագայում ընդունեցին կաթոլիկություն և աստիճանաբար ձուլվեցին։ Եվ բազմաթիվ հատորներ են լույս տեսել այն մասին, որ լեհ նշանավոր գործիչների մի զգալի մասը ծագումով հայեր են։ Եվ այդ մասին շատ ամփոփ աշխատանքներ կան, նաև Արծվի Բախչինյանի «Ծագումով հայ են» աշխատության մեջ, երբ որ մենք նայում ենք, այսպես հանրագիտարանային աշխատանք է, բավականին մեծ տոկոս, երևի մոտ 30-40% կազմում են լեհահայերը։ Այսինքն, ինչի համար եմ սա ասում, հասկանալիորեն այսօր դժվար է մտածելը, որ նրանց մենք կարող ենք կրկին հետ բերել հայ իրականություն, սակայն նրանք պահել են իրենց հայկական արմատների մասին հիշողությունը և մենք բնականաբար իրավունք չունենք այս մասին չմտածել, որովհետև մարդիկ, ինչ ասեմ, քաղաքագետները տարիներով չարչարվում են, որ որևէ պետություն, ասենք պետության մեջ իշխանության գլուխ գա իրենց ազգակիցը կամ մարդ, որը համակրանքով է լծված իրենց նկատմամբ։ Հիմա մենք ունենք դեպքեր, երբ որ ասենք կոնկրետ, ասենք Լեհաստան պետության մեջ երկրի նախագահն է մարդ, որ ունի հայկական ծագում։ Եվ դա կարող է, իհարկե, որոշակի չափով, ոչ շատ մեծ, դա կարող է նպաստավոր լինել նաև ընդհանրապես հայության միջազգային ինչ-ինչ խնդիրների լուծման դեպքում։ Ինչևէ, գանք ուրեմն մեր բուն նյութին։ Ես մի քիչ երկար նախաբան ասեցի պարզապես զուտ այն բանի համար, որ մեզանում փորձում են այսօր երկու ծայրահեղություն կա, մեզ ինչպես միշտ բնորոշ է երկու հակաբևեռ ծայրահեղությունը։ Մի կողմից գերագնահատել եղածը և մյուս կողմից թերագնահատել և օտարել փորձել։ Երկուսն էլ ծայրահեղ են և մենք պետք է փորձենք ամեն ինչ ճիշտ գնահատել և ճիշտ օգտագործել։ Երբ որ փորձում ենք խնդրին մոտենալ, այս վերջի տարիներին և հենց հիմա էլ բավականին բուռն քննարկումներ են ընթանում այն մասին, թե ով է հայը։ Արդյոք հայ կարելի է կոչել մարդուն, որը չի տիրապետում հայերեն, որը հայկական մշակույթի կրողը չի։ Այս խնդրի շուրջ վերջերս ակտիվացավ խնդիրը հատկապես իսլամադավան հայության խնդրի առնչությամբ։ Ես չեմ կանգ առնի հատուկ այդ հարցի վրա, սակայն խորապես համոզված եմ, որ եթե մենք անկախ նրանից լիարժեք հայ ենք համարում, թե ոչ, սակայն մենք պետք է հիշենք, որ ինչպես ժողովուրդն է ասում, արյունը ջուր չի դառնում և մենք պետք է նրանց վերաբերենք որպես մեր եղբայրների, որոնք ճակատագրի բերումով, դաժան ճակատագրի բերումով ստիպված են եղել իսլամ ընդունել կամ հայտնվել այսպես օտարացման մեջ։ Սակայն սա չի նշանակում, թե նրանք մեզ համար օտար են, որովհետև
քիչ հետո մենք կխոսենք ավելի կոնկրետ փաստերի մասին, վկայությունների մասին եւ կտեսնենք բազմաթիվ դեպքեր, երբ որ հենց պատեհությունը ներկայանում է, առիթը ներկայանում է, նրանք բնականաբար անմիջապես փորձում են կրկին վերադառնալ հայությանը։ Ուրեմն իսլամադավան հայության մասին, երբ որ մենք խոսում ենք, ինչպես արդեն ասացի, պետք է նկատի ունենանք, որ մենք ունենք երկու մեծ զանգված, մինչև 1915 թվականը եւ 15 թվականից հետո։ Մինչև 1915 թվականի մասին խոսելիս հետաքրքիր մի քանի շերտեր կան, որոնց անպայման արժե անդրադառնալ։ Դրանցից մեկը, որ մեր ժողովրդի լայն խավերին մնում է բավականին անծանոթ, դա թաթախոս հայերն են։ Թաթերը, ուրեմն նախ երևի թե ավելի ճիշտ կլինի մի փոքր պատմական ակնարկ անել, ուրեմն դեռևս 4-5-րդ դարերում հայկական այրուձին պահպանում էր ճորապահակը, Դերբենդի շրջանը, որը Կասպից ծովի շրջանով այսպես հյուսիսային գլխավոր դարպասն էր եւ հետագայում հայոց թագավորության անկումից հետո Սասանյան Պարսկաստանը ճորապահակի պաշտպանությունը հիմնականում վստահում էր հայկական այրուձիին։ Եվ բավական երկար ժամանակ, 100-ամյակներ այնտեղ հայկական կայազորները լինելով հաստատվել էին եւ որոշակի հայ բնակչություններ հաստատվել մի շրջանում, որը Մերձկասպյան, հյուսիսկովկասյան տարածաշրջանն է։ Հետագայում, երբ որ կործանվեց հայկական թագավորությունը եւ այսպես կապը գնալով ավելի թույլացավ, այդ շրջանում հաստատված հայերը շարունակում էին մասամբ մնալ հայախոս, մասամբ իրանախոս դառնալ, սակայն հետո, երբ որ արդեն 11-12-րդ դարերից հետո բավական ակտիվացավ թուրքերի հոսքը, իսկ 15-16-րդ դարերում թուրքական տարը բավականին մեծ քանակություն սկսեց կազմել, այսօր Կովկասի արևելյան հատվածի ժողովրդին, որոնք նստակյաց էին, երկրագործ էին, քոչվոր թուրքերը սկսեցին այսպես ընդհանրական արհամարական թաթ անվանումը տալ եւ ձևավորվեց մի խումբ թաթ հայերը կամ թաթախոս հայեր, ինչպես ասում են, որոնք լեզուն աստիճանաբար գնալով կորցրեցին։ Աստիճանաբար, սակայն պահպանում էին բավականին մեծ հայերեն բառաշերտ եւ պատահական չի, որ հետաքրքիր է մենք տեսնում ենք 19-րդ դարի ազգագրական գրականության մեջ մենք տեսնում ենք, որ նույնիսկ կա այսպիսի արտահայտություն հայ թաթերեն բարբար։ Այսինքն նրանց խոսվածքը, որում բավականին մեծ քանակությամբ կային եւ պարսկերեն եւ թուրքերեն, այսպես մի խառը բարբար էր առաջացել, ծագումով հայեր էին եւ դա ակնհայտ էր դառնում նրանց կենցաղից հատկապես։ Եվ այս կենցաղի մեջ մենք տեսնում ենք, որ բավականին մեծ քանակությամբ պահպանել են հայկական սովորույթներ եւ այդ սովորույթների մեջ իհարկե երբ որ մենք փորձում ենք այսպես ուսումնասիրություններ կատարել պահպանված աղբյուրները տեսնում ենք, որ նրանք իսկապես ամեն ինչով այսպես հոգեբանությամբ պահել էին հայկականությունը։ Հիմա ինչ եղավ նրանց հետ 18-րդ դարում թաթախոս հայերը մենք տեսնում ենք, որ 10-ից ավելի գյուղ էին զբաղեցնում եւ հիմնականում Ղուբայի, Դերբենդի եւ Շամախիի խանությունների տարածքում էին ապրում։ Այնուհետև կգա ռուսական տիրապետությունը կհաստատվի, եղան որոշ շրջաններ, երբ որ այսպես ընդգծված հակառուսական քաղաքականություն էր վարվում, հակահայկական քաղաքականություն էր վարվում ռուսական կայսրության կողմից, իսկ որոշ ժամանակ անց նաև Ադրբեջան պետություն կստեղծվի եւ ավելի այսպես բացասական դիրքորոշում կունենա։ Ի վերջո նրանք այսօր նրանց ժառանգները հիմնականում բնակվում են Հյուսիսային Կովկասում եւ գիտեք ինչն է հետաքրքիր, Հյուսիսային Կովկասում եւ Հայաստանի մեկ գյուղում, որը Արագածոտնի մարզում է, կոչվում է Դպրևան կամ Նոր Մադրասա, որովհետեւ իրենք Մադրասա անունով գյուղը ունեին եւ գյուղի բնակիչները այսօր եւ նրանց որդիները լիակատար հայեր են եւ իրենց դավանանքով եւ իրենց մտածողությամբ այսինքն որևէ այդ գյուղի երեխայի երևանցի երեխայից չես տարբերի ոչինչով։ Ինչ որ ժամանակ ինչի համար եմ սա ասում, նրանք օտարացան, նրանք նույնիսկ կորցրեցին լեզուն։ Լեզվի մեջ պահպանվել էին առանձին այսպես բաղադրամասեր, առանձին բառեր, բառապաշար, սակայն հետագայում երբ որ ստեղծվեցին պայմանները, նրանք մեծ արագությամբ կրկին հայացան։ Ես այս առումով ուզում եմ մի հետաքրքիր օրինակ բերել մեր պատմաբաններից մեկը, որի ես ուղղակի առանց անուններ տալու ասեմ, որովհետև չի ուզենա անունները տալ մարդկանց, որոնք հիմա Սասունում են ապրում։
իր ազգականներն էին Սասունում բնակվող եւ քրդախոս էին դարձել։ Եվ մենք շատ զարմացած մնացինք տարիներ առաջ, երբ որ այդ իր այսպես հորեղբոր որդի է գալիս մոտավորապես, եկել էր քրդախոս մի հայ Սասունից, եկել եւ գտել էր։ Եվ ինչն է հետաքրքիր, մի պապի թոռներ էին։ Ինքը մնաց ընդամենը 2 շաբաթ։ Բոլորիս համար, մեր ընկերների պատմաբանների համար մեծ սենսացիա էր, մեծ հայտնություն էր։ Այս մարդը եկավ Հայաստան բացարձակ մի բառ չիմանալով, քրդացած հայ։ 2 շաբաթ հետո, երբ որ ինքը Երևանից վերադառնում էր, մնաց իր ազգականի տանը, մեր գործընկերոջ տանը։ 2 շաբաթ հետո վերադառնում էր նորմալ հայերեն խոսելով։ Ես չգիտեմ, Գինեսի ռեկորդների գրքի մեջ գրելու բան է, երբ որ լեզուն չես տիրապետում, ընդհանրապես 2 շաբաթում տիրապետում ես լրիվ նորմալ։ Ես իհարկե բոլորիս համար հասկանալի էր, որ գեները խոսեցին մարդու մեջ։ Եվ սա շատ կարևոր է, ինչի համար եմ սա ասում, որովհետև մենք ի վերջո պիտի գանք վերջում հանգենք դրան, որովհետև եթե մարդը պատրաստ է ընդունելու, վերադառնալու մայր ժողովրդի գիրկը, նաև լեզվին վերադարձը կարող է տեղի ունենալ ֆանտաստիկ կարճ ժամանակում։ Մեր աչքի առաջ դա տեղի ունեցավ 2 շաբաթում։ Ես նորից եմ ասում, անունները պարզապես չեմ ասում, ոչ Սասունում բնակվող մեր ազգակցի, ոչ էլ մեր գործընկերոջ պատմաբանի, զուտ մեր Սասունցի ազգականի անվտանգության նկատառումներով։ Եթե որևէ մեկը շատ կհետաքրքրվի, կարող եմ շատ ավելի մանրամասն, բայց ոչ եթերով բնականաբար։ Հիմա սա մի խումբ թաթախոս հայեր։ Իդեպ ես կուզենայի ներկայացնել բավական հետաքրքիր այս գրքույկը, խնդրեմ հիմա մեր օպերատորին ցույց տա։ Ուրեմն հրատարակում է Հայրենիք մատենաշարը, Հայրենիք ակումբն է հրատարակում եւ հենց մատենաշարը ինքը հենց այդպես էլ կոչվում է, այլախոս եւ այլադավան հայեր, որը ինքը հոդվածների ժողովածու է եւ հոդվածները բավականին մեծ քանակությամբ, ոչ մեծ ծավալով նկատի ունեմ, մեծ քանակությամբ փաստեր են պարունակում այլախոս եւ այլադավան հայերի, այդ թվում նաեւ այս թաթախոս հայերը, որի մասին գրականության մեջ շատ քիչ է հանդիպում եւ բավականին կարևոր այս տեղեկությունները Արսեն Հակոբյանի ուրեմն հրապարակումն է, որտեղ ինքը կանգ է առնում նաեւ ծաթ հայերի խնդրին, ես այսօր կանգ չեմ առնի, որովհետեւ ծաթերը կամ ծաթ հայերը սրանք քաղկեդոնականություն ընդունած հայերն էին, քանի որ սա քրիստոնեական ուղղություն է, այսօրվա մեր թեմային բնականաբար չի առնչվում եւ սրան կանգ չեմ առնի։ Մյուս խումբը, որի մասին ես արդեն առիթներ ունեցել եմ խոսելու, համշենահայերն են։ Համշենահայերն են եւ բնականաբար համշենահայությանը մենք մի ամբողջ հաղորդում նվիրեցինք եւ ուրախությամբ ասեմ, որ այսօր ամսի 21-ն է հուլիսի եւ հենց այսօր մեկնարկեց համշենահայությանը նվիրված շաբաթը Երևանում, բարեբախտաբար այս կարևոր քայլը մեզանում արվում է եւ մեր ազգակիցները օտարության մեջ գտնվող բնականաբար կզգան իրենց ոչ կտրված մեր իրականությունից։ Այստեղ Սևծովի մերձափնյա շրջանին, հատկապես Խոփայի շրջանը, մենք առիթ ունեցել ենք խոսելու, այս ամբողջ շրջանը հայախոս է։ Եվ նկատի ունեցեք Բաթումից մինչև Ռիզեի շրջան մոտավորապես այս ամբողջ տարածքը հայախոս է, մամեդական հայերով բնակեցված եւ հիշում եք հավանաբար մեր հաղորդումներից մեկը, որտեղ մենք խոսեցինք համշենահայերի մասին եւ ցուցադրեցինք նրանց մասին մի ֆիլմի հատված եւ բացի դրանից նրանց երգերը ներկայացրեցինք եւ երգի բառերը, որ մեր շատ հայրենակիցների համար նույնպես բավական անսպասելի էին եւ ինչը նամակներում դա երևում էր։ Համշենահայերի մասին շատ համառոտակի ուղղակի հիշեցնեմ, որ 8-րդ դարում Արագածոտնի տարածքից մոտ 12000 հայեր տեղափոխվեցին այդ շրջանը, ստեղծեցին իրենց իշխանությունը, որը շուրջ 700 տարի գոյատևեց, 8-րդ դարից մինչև 15-րդ դար, այնուհետև բավականին հզոր, այսպես եւ հերոսական պայքար մղեցին, 18-րդ դարում հիմնականում սկսեց նրանց իսլամացումը եւ համշենահայության մեջ երկու հիմնական այսպես շերտ կարելի է տարանջատել արևելյան համշենահայությունը, որը արդեն ցույց տվեցի, դա Խոփայի շրջանում գտնվող համշենահայերն էին,
որոնք ուրեմն հայախոս են, խոսում են Համշենի բարբառով եւ եթե հիշում եք, մենք ցույց տվեցինք նաեւ Հրաչյա Աճարյանի հատուկ մի ուսումնասիրությունը, մենագրությունը Համշենի հայոց բարբառը։ Այն իսկ ավելի արևմուտք ընկած շրջանում Տրապիզոնի տարածքում բնակվում են բավականին մեծ քանակությամբ թուրքախոս համշենահայեր կամ որոնց երբեմն կոչում են նաև բաշ համշենցիներ։ Ես հիմա ձեզ ցույց կտամ 1915 թվականի նախորդած ժամանակաշրջանը, դուք այստեղ հիմա քարտեզի վրա կտեսնեք եւ մի քիչ փոքր է քարտեզը, այստեղ եկեղեցիներ կան, որոնց կողքը թվեր են։ Այդ նշանակում է, որ այդ բնակավայրում մի քանի թվեր եկեղեցիներ են գործել։ 15 թվականը այսպիսի մեծ առատություն էր ներկայացնում, հիմա մի փոքր ավելի օպերատորին խնդրենք մանրամասներով ցույց տա։ Դրանց մի մասը ուրեմն իսլամացել էր 15 թվականից առաջ, իսկ մյուս մասը փաստորեն մենք տեսնում ենք իսլամացավ արդեն 15 թվականից հետո։ Այս ծովափնյա շրջանից սկսած հուսով եմ, որ այս մեկ շաբաթը, որ համշենահայերի նվիրված կլինի, ընդ որում կա Վովա անունով երգչախումբը, որը հենց համշենահայերին է եւ ներկայացնում է նրանց երգը, գիտաժողովներ են, զեկուցումներ են լինելու, գիտաժողով է ընթանալու։ Կազմակերպիչներից մեկը Նորավանք գիտակրթական համալիրն է եւ դուք Նորավանքի ինտերնետային կայքեջում շատ պարզ հասցե ունի 3w.noravank.am կարող եք գտնել բավականին շատ նյութեր, հատկապես Ռուբեն Մելքոնյանի հոդվածները, որոնք բավականին արժեքավոր են եւ բավական մեծ տեղեկություններ են պարունակում Թուրքիայում այսօր բնակվող իսլամացած հայերի, ծպտյալ հայերի մասին։ Մեկ ուրիշ խումբ մինչև 15 թվականը իսլամացած հայկական ծագում ունեցողների, որոնց այսօր օգտագործում են մեր դեմ, ես արդեն առիթ ունեցել եմ խոսելու այդ մասին, Մեսխեցի հայերը։ Նրանք փաստորեն տեսեք, Մեսխեցի հայերի ճակատագիրը բավականին տխուր էր, բավական նման է համշենահայերին, ինչ որ ժամանակ ուրեմն նրանք ժամանակին ընդունել էին կաթոլիկություն, հետո երբ որ Եվրոպայի ազդեցությունը այստեղ թուլացել էր, այնուհետև ստիպված էին եղել ընդունել իսլամ, որովհետև մեր եկեղեցին ով որ հեռանում է այլևս հետ չէր ընդունում, եւ իսլամ ընդունելուց հետո ինչն է ցավալին, որ նրանք աստիճանաբար օտարացել էին եւ այսօր գիտեք, որ նրանց փորձում են բնակեցնել Ջավախքի տարածքում, որպեսզի փոխեն ժողովրդագրական պատկերը ի վնաս հայերի։ Սակայն մեր նախորդ հաղորդումներից մեկից հետո Երևանում մեր գիտնականներից մեկը հետաքրքիր բան պատմեց արխիվային փաստաթղթերի մասին, ինձ ասեց, որ ժամանակին Ստալինի հրամանով, երբ որ 40-ականներին Մեսխեցի թուրքերին, այսպես կոչված, որոշեցին աքսորել իրենց բնակավայրերից, նրանց խուզարկություն տները, երբ որ խուզարկում էին, խորհրդային գաղտնի այդ ծառայությունները նրանց պահոցներում, գաղտնի պահոցներում գտան բազմաթիվ հայերեն հայագիր աստվածաշունչ մատյաններ։ Մեսխեցի թուրքերի կողմից դրանք պահվում էին որպես իրենց նախնիների սրբություններ։ Եվ ես չգիտեմ, առիթ չեմ ունեցել շփվելու իրենց հետ, բայց գուցե թե պետք է մեզ ինչ որ մի եզր գտնել նաև նրանց հետ երկխոսության, մանավանդ նրանք ավանդաբար պետք է որ այսօր էլ իրենց մեջ պահպանած լինեն հիշողությունը։ Եվ այն ինչ որ ուզում են, պատկերացնում եք, արյունով հայերին այսօր ուզում են օգտագործել ընդդեմ հայության, եւ մենք քայլեր չենք ձեռնարկում։ Սա բավականին լուրջ եւ մտորելու խնդիր է։ Եվ մինչեւ 15 թվականը իսլամացած հայության մի հատվածի մասին էլ համառոտակի ասեմ, արդեն առիթներ ունեցել ենք այդ մասին խոսելու, դրանք աշիրետությունների տեսքով մինչև այսօր գոյություն ունեցող հիմնականում քրդախոս դարձած իսլամացած հայերն են։ Եվ հետաքրքիր է, որ այսօրվա Թուրքիայի հարավում եւ Սիրիայի տարածքում կան մի քանի աշիրետություններ, որոնք ոչ ավել ոչ պակաս իրենց անունները վկայակոչելով
նշում են, որ իրենք ծագում են Մամիկոնյաններից, ծագում են Բագրատունիներից, Ամատունիներից եւ իսկապես իրենց ցեղանունները, աշերետությունների անունները նման են այս մեր հայկական նախարարական տոհմերի, ազնվական տոհմերի անվանումներին։ Ես ձեռնպահ եմ մնում որևէ այսպես մեկնաբանություն անելու, որովհետև ինքս խնդիրը չեմ ուսումնասիրել, սակայն նույն այս ժողովածուում Գևորգ Յազիջյանի հետաքրքիր մի հոդվածը կա, որտեղ բերում են թվեր, որ Սիրիայի տարածքում արաբացած, քրդացած եւ իսլամացած հայեր կան, որոնց թիվը հաշվում է 500-ից 700 հազար։ Հատուկ ուսումնասիրություններ իհարկե պետք է կատարվեն, կան առանձին աշխատանքներ գրված այս մասին, սակայն կարծում եմ, որ հատուկ ուսումնասիրության արժանի է, մանավանդ գիտեք, եթե նրանք պահել են հայկական ծագման մասին հիշողությունը, եթե անգամ անհնարին է նրանց այսօր հայությանը վերադարձնելը, գոնե որպես միևնույն ծագում ունեցող մարդիկ, նրանք մեր դաշնակիցներն են լինելու վաղը, եթե Թուրքիայի դեմ մենք գնանք մեծ լուրջ պայքարի, հանուն արդարության, հանուն մեր իրավունքների վերականգնման, նրանք լինելու են մեր գլխավոր դաշնակիցները, որպես միևնույն ծագում ունեցող ազգակիցներ, այսպես ասենք։ Չփորձենք նաև օտարել մարդկանց, որոնք ասում են, որ իրենք ծագումով հայ են։ Եվ իհարկե այստեղ զազաների խնդիրը կամ երբ գրականության մեջ հաճախ նրանց կոչում են ալևի քրդեր, ես արդեն առիթներ ունեցել եմ նաև անցած հաղորդման ժամանակ Հայկ Արամ Նահապետյանի հետ, մենք զրուցեցինք այդ մասին եւ զազաների վերաբերյալ եւ իմ անձնական հանդիպումները եւ իրենց հատկապես Եվրոպայում գտնվող զազաների ինտերնետային կայքերում դուք կարող եք բավական շատ նյութեր կարդալ նրանց ծագման մասին, երբ որ իրենք նաև վկայում են իրենց հայկական ծագման մասին, իսկ բավականին այսպես մեծ քանակությամբ հայկական արյուն նրանց մեջ ներարկվեց 1915 թվականից հետո, իրենք ներարկեցին իրենց մեջ, փրկելով բազմաթիվ հայերի, հատկապես 15 թվականին որբացած հայ մանուկներին վերցնելով իրենց մեջ, փրկելով հայ աղջիկներին, թուրքերի եւ քրդերի կողմից հարեմներ տարվելով։ Եվ ես անցած հաղորդման ժամանակ էլ ասեցի, զարմանալ կարելի էր, երբ որ համարյա ամեն 3 զազայից մեկը ասում էր, որ իր տատը հայ է եղել եւ հետաքրքիր է, որ շատ էին հանդիպում, ասում էին անունը Մարիամ էր։ Հասկացանք, որ դրանք եղել են մանուկ հայուհիներ եւ որպես հայ քրիստոնյա աղջիկներ շատ հաճախ չիմանալով էլ նրանց անունը, պարզապես զազա ընտանիքները, որոնք վերցրել եւ պահել էին, Մարիամ Աստվածածնի անունով հավանաբար ի պատիվ նրա, որպես քրիստոնյա հայի աղջիկ, նրանց տվել էին այդ անունը։ Եվ փաստորեն բավականին մեծ ինչ ասեմ, գործ կատարեցին նրանք մեզ համար եւ դրա պատճառով նաեւ թուրքերը հատուկ իրենց դեմ ռազմական գործողություններ իրականացրեցին 30-ականների երկրորդ կեսին։ Մենք մեծ երախտագիտությամբ պետք է հիշենք զազաների արածը եւ մեր հերոստատիտողները կհիշեն, որ այդ նույն զազաներին կամ Դերսիմի քրդերի մոտ էր նաեւ ապաստան գտել, նրանք էին փրկել նաեւ Սողոմոն Թեհլերյանին։ Ուրեմն երբ որ գալիս ենք 1915 թվականից այս կողմ, մենք տեսնում ենք, որ կա ահռելի նյութ այդ մասին եւ ես ուզում եմ ներկայացնել մի շատ կարևոր գիրք Կարեն Խանլարյանի հայ բնակչության էթնոկրոնական վերակերպումները Թուրքիայի Հանրապետությունում 1923-2005 թվականներ մինչ օրս լույս տեսած երևի թե ամենավավերական, ամենալուրջ աշխատանքն է այս խնդրի մասին, որտեղ բավականին մանրամասներով հեղինակը ներկայացնում է եղած փաստաթղթերը, ներկայացնում է բավական մեծ քանակությամբ նաև գրականություն, ներկայացնում է ուրեմն ինտերնետային կայքեր մեծ քանակությամբ եւ ինչ խոսք շատ կարևոր է այս աշխատանքը ոչ միայն ծանոթացնել հայության լայն շրջանակներին, այլև շարունակել ուսումնասիրությունը այս ուղղությամբ։ Ուրեմն 15 թվականից հետո հայության ճակատագրի մասին խոսելիս հենց Կարեն Խանլարյանը ինքը հիմք ընդունելով
այսինքն ամենաայսպես հավանական ճիշտ մեկնաբանությունը համարելով մեր Պոլսի հայոց պատրիարքներից մեկի Շնորհք arczepiskopos Գալստյանի Երուսաղեմում 1980 թվականին ներկայացրած բանախոսությունը բերում է, թե ինչ խմբեր են ներկայացնում հայությունը, ինչ խմբերի կարելի է բաժանել հայությունը Թուրքիայում 1980 թվականին, իսկ հետո նաև անում է իր եզրակացությունները։ Ես շատ արագ ընթերցեմ պարզապես Շնորհք arczepiskopos Գալստյանի բանախոսության այդ հատվածը։ Ձեզ կներկայացնեմ գավառահայության 4 խավերը, ինչպես որ տեսել եմ նրանց։ Առաջին, հայեր, որոնք գիտակցաբար և կամավոր կերպով իսլամացել են, խզվել են հայությունից և ապրում են թուրքերի մեջ։ Սրանք են, որ մինչև միլիոնի հասնում են իրենց թվով։ Երկրորդ, հայեր, որոնք 3 սերունդ առաջ իսլամացել են և քրդական աշիրեթական ձևերով ապրում են մեկուսի և չեն խառնվում։ Խնուսի շրջանում 100 ընտանիքներ կան այդպիսիներից, որ գիտեն, թե հայ են, գիտակցաբար իրենց մեջ ամուսնանում են և փափագում են վերադառնալ իրենց պապերի կրոնին, եթե իրենց պայմանները ներեն։ Երրորդ, կամա թե ակամա իսլամացած հայեր, որոնք իրենց հայկական զգացումը պահել են պոլիս հաստատվելուն պես, դատարանի միջոցով իրենց անձնագրի վրայի իսլամ գրությունը էրմենիով են փոխարինում։ Եվ չորրորդ, բուն գավառահայեր, որ պատիվ իրենց հակառակ բոլոր զգալի և անզգալի դժվարություններին հայ են մնացել և այսօր Ստամբուլի հայության մեծագույն մասը նրանցից է բաղկանում։ Հիմք ընդունելով Շնորհք Պատրիարքի այս բնորոշումը, ինքը հեղինակը Կարեն Խանլարյանը 3 հիմնական խմբերի է բաժանում Թուրքիո մեջ ապրող հայությանը, պաշտոնական հայություն, սրանք հիմնականում Կոստանդնուպոլսում բնակվող հայերն են, որոնց պետությունը պաշտոնապես, այսպես ճակերտավոր իհարկե, պաշտոնապես ճանաչում է որպես հայ։ Երկրորդը իսլամացած հայություն, որոնք այսպես կես հայեր կարելի է սրանց համարել, ինչպես ընդունված է այստեղ ասելը, նրանց մեջ մտցնում են նաև համշենահայերին, և երրորդը թաքուն կամ ծպտյալ հայություն, որը բռնի կերպով է իսլամացել հայկական ջարդերի շրջանում, որն է 1895 թվականից մինչև 1922-23 թվականները։ Երբ որ փորձում ենք անդրադառնալ այս խնդրին, տեսնում ենք, որ բավականին մեծ բաց կա և մեզ համար հասկանալու խնդիր կա, որովհետև 1915-ից հետո էլ, մեծ եղեռնից հետո էլ մենք տեսնում ենք, որ բավական մեծ քանակությամբ հայեր դեռևս մնացել էին։ Նախ մեծ քանակությամբ հայ մանուկներ, որոնց թուրքական կառավարությունը հատուկ ծրագրով ցրում էր մահմեդական բնակության մեջ, թուրքերի և քրդերի մեջ նրանց ձուլելու համար։ Նրանց մի մասը պահպանել է հայկական ծագման հիշողությունը։ Սակայն նրանցից բացի մենք ունենք որոշակիորեն թվեր և փաստեր, որոնք ցույց են տալիս, որ չէին կարող այդ հայերը պարզապես վերանալ, ոչնչանալ։ Ես ներկայացնեմ դրանցից մի քանիսը։ 1920-ական թվականներին, ըստ հենց թուրքական աղբյուրների, Թուրքիայում ապրում էր մինչև 1 միլիոն հայ։ Ընդ որում այդ մասին մի քանի այսպիսի տեղեկություններ ունենք, օրինակ Հուրիեթ թերթը 1990 թվականի ապրիլի 24-ի համարում նշում է, որ Անատոլիայում հայերի թիվը 295,579 մարդ էր, որոնք զերծ են մնացել տեղահանությունից։ Ուրեմն նշենք Անատոլիայում, այսինքն Պոլսի, Զմյուրնիայի հայությունը հաշված չէր նրանց մեջ։ Հրանտ Դինքը գրում էր այն մասին, որ 23 թվականին Ստամբուլի հայերի թիվը 130,000 էր, իսկ գավառահայերի թիվը 170,000 և ավելացնում. ես չեմ հաշվում ձուլված բնակչությունը, որի թիվը անհայտ է։ Յուսուֆ Հալաջօղլուն, հայտնի թուրքական թուրք պատմաբանների ընկերակցության նախագահը և հայտնի պատմակեղծարար, այնուամենայնիվ նշում է, որ 1918 թվականին Անատոլիայում ապրում էր 650,000 հայ։ Այս թիվը որտեղից է վերցրած, հիմի պարզ կդառնա։ Պոլսի հայոց պատրիարքը 1923 թվականին
անգլիացիներին ներկայացնում է զեկուցագիր եւ զեկուցագրի մեջ նշում է շեշտեմ 23 թվականն է Լոզանի կոնֆերանսի ժամանակ հայերի թիվը ներկայացված է 625,000 կես միլիոնից ավելի մենք ունենք այլ տեղեկություններ եւս մասնավորապես նույն Լոզանի կոնֆերանսում 22 թվականի դեկտեմբերի 13-ին Լորդ Քերզոնը հարցնում է թուրքերի զեկուցագիր Իսմետ Փաշային Փոքրասիայում ապրող հայերի թիվը 3 միլիոնից նվազելով հասել է 130,000-ի ինչ եղան նրանք հիմա 3 միլիոնից այնուամենայնիվ 130,000-ը խոսքը Փոքրասիայի մասին է նրանք շարունակում են նշել եւ այստեղ բնականաբար մենք ակնհայտորեն տեսնում ենք որ կար նման քանակությամբ, այսինքն եթե թվերը փորձենք նույնիսկ այսպես միջինացված մի բան հաշվել, դրանք տատանվում են 130,000-ից մինչև 650,000 տարբեր վիճակագրությունների համաձայն, այնուամենայնիվ եթե նույնիսկ վերցնենք միջինացված թիվը, դա 3-400,000 հայություն է, որը անցել է մի քանի սերունդ եւ այդ սերունդները պետք է որ բազմացած լինեին։ Բնականաբար այստեղ չմեղանչելու համար ճշմարտության դեմ պիտի նշել մի կարևոր հանգամանք եւս։ Այնուամենայնիվ տեղի ունեցան 20-ական թվականներից հետո ջարդեր։ Տեղի ունեցան ջարդեր, որոնց ընթացքում թուրքերը ձգտել են ոչնչացնել հայության պահպանված որոշ հատվածների, սակայն դրանց լիակատար ոչնչացումը չի հաջողվել։ Ես մի քանի ուղղակի փաստերի մասին խոսեմ, գիտենք որ 20-ական թվականներին հայտնի Արարատի ապստամբությունը տեղի ունեցավ, որի 3 նշանավոր առաջնորդներից մեկը քրդական ապստամբության առաջնորդ Զիլան Բեյն էր, որը հայտնի է եւ բազմիցս հրատարակվել է այդ մասին, նա Խնուսի Հարամիկ գյուղի բնակիչ Արտաշես Մուրադյանն էր։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք քրդական ապստամբության 3 առաջնորդներից մեկը հայ էր եւ կան տեղեկություններ, որ ապստամբների շարքում կռվում էին բավական մեծ թվով նաեւ հայեր։ Այսինքն ինչ որ առումով ապստամբությունը քուրդ հայկական կարելի է նաեւ կոչել, շարունակվում էր։ 26 թվականին Բյուրակնի շրջանում հայերի եւ եզդիների դեմ, որոնք դեռ շարունակում էին այդ հայերը այնտեղ ապրել, թուրքերը ուղարկում էին 30,000-անոց բանակ։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այդ բանակի դեմ հայերը եւ եզդիները հանում են 10,000-անոց աշխարհազոր։ Իհարկե ի վերջո հերոսական կռիվ են տալիս, կարողանում են մի քանի անգամ հետ մղել, ի վերջո կանոնավոր բանակը անում է իր գործը։ Մենք ունենք տեղեկություններ, որ օրինակ 29-30 թվականներին Խարբերդից, Տիգրանակերտից եւ Մարդինից տեղահանվել են 30,000 հայեր։ Ընդ որում այդ թիվը բերվում է Քրիստոֆեր Ուոքերի աշխատանքում, որը վերջերս 2002 թվականին տեղ գտավ նույն փաստը նաեւ Թեսա Հոֆմանի թուրքերը հայերը այսօր Թուրքիայում աշխատության մեջ, որտեղ նա բավական հետաքրքիր նաեւ պատմական տեղեկություններ էր հավաքել, հայտնի Թեսա Հոֆմանը, որ գերմանացի շատ լավ ուսումնասիրող է։ Ունենք մի շարք ուրիշ տեղեկություններ, որ թուրքերը ուղղակի այսպես ծրագրված քաղաքականություն էին վարում Հայաստանը հայաթափելու համար, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը։ Եվ կան բազմաթիվ փաստեր, երբ որ հայ մարդը դուրս էր գալիս Արևմտյան Հայաստանի տարածքից կամ Թուրքիայի տարածքից, նրա անձնագրում խփվում էր կնիկ, որ Թուրքիա վերադարձը արտոնված չէ։ Եվ բազմաթիվ դեպքեր ունենք հատկապես հայ հոգևորականության մեջ։ Այնուհետև 34 թվականին հատուկ կարգադրություն եղավ մարդահամար անցկացնել գաղտնի բնակչությանը բացահայտելու համար։ Գաղտնի բնակչությունը հասկանալիորեն 15 թվականի ցեղասպանության ժամանակ խույս տված հայությունը պետք է լիներ եւ մենք տեսնում ենք, որ 37-38 թվականներին բավականին ծանր հարվածներ տեղացին հենց Դերսիմի վրա, որտեղ բնակվում էին զազաները եւ որոնք ապաստան էին տվել մեծ թվով հայերի։ Եվ 37-38 թվականներին տասնյակ հազարավոր զազաների հետ զոհ գնացին նաեւ 15 թվականից փրկված եւ ողջ մնացած մեծ թվով հայեր։ Սույկ թվերը մենք չգիտենք։ Այնուհետև ստեղծում են դժոխային պայմաններ եւ ըստ էության Թուրքիայի պատմությունը մինչեւ 50 թվականը, 23-ից 50 թվականներ
ահավոր տարիներ էին հայության համար եւ 60 թվականից այս կողմ եւս շատ ծանր էին։ Միակ բացառությունը թերևս 1950-ից 60 թվականներին Ադնան Մենդերեսի վարչապետության շրջանն է, որտեղ քիչ թե շատ այսպես դեմոկրատական պայմաններ հաստատվեցին եւ իդեպ դա բավական բարձր է գնահատում նաեւ մեր շնորհք պատրիարքը եւ սակայն դրանից հետո նորից հաստատվում է բավականին ծանր մի ժամանակաշրջան եւ այդ ժամանակաշրջանի սկզբում 1961 թվականին ըստ Մարմարա թերթի աշխատակից Մուրադյանի Անատոլիայում շարունակվում էր բնակվել 250,000 հայ, որոնք նշում է հոդվածում, որոնք կանգնել են ինքնության կորստի վտանգի առաջ։ Տեսեք, 61 թվականի դրությամբ 250,000 հայեր շարունակում են ապրել։ Այս թիվը չի վերաբերում համշենահայությանը, որոնք մահմեդականություն ընդունել են մինչև 15 թվականը, վերաբերում է 15 թվականից հետո գոյատևող այսպես քրիստոնյա հայերին։ Այնուհետև մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ, հատկապես բավականին կարևոր տեղեկություններ կան Շավարժ Քահանա Պալումյանի «Ուես կերթա» հոդվածաշարի մեջ, որ վերջերս Արաս հրատարակությունը մեկ գրքով հրատարակեց եւ շատ կարևոր տեղեկություններ կան այնտեղ նաեւ հայկական հուշարձանների մասին, նրանց ոչնչացման պատմության մասին եւ գնալով ավելի ծանրացավ վիճակը, հատկապես 1960-70-ական թվականներին ոչնչացվեցին մեծ թվով հուշարձաններ եւ այդ հուշարձանները փաստորեն հայկական ինքնությունը պահպանելու կարևոր միջոցներ էին, որոնք եւս հայությանը ուղղված այսինքն ոչնչացնելով հայկական հուշարձանները թուրքական կառավարությունը ձգտում էր նաեւ այդ միջոցով դուրս մղել այսպես ծպտյալ հայերին, քիչ թե շատ իրենց ինքնության գիտակցությունը պահպանած հայերին։ 1971-80 թվականներին սա Թուրքիայի պատմության մեջ հայտնի է ավելի այսպես որպես գորշ գայելերի գործունեության հաղթարշավի ժամանակաշրջան, իսկ գիտեք գորշ գայելերը ամենաընդգծված պանթուրքիստական ուղղվածությամբ կազմակերպությունն է, ռասիստական մի կազմակերպություն եւ հայության համար մեկ թշնամիներից մեկը եւ իրենք են հայությանը համարում իրենց համար մեկ թշնամիներից եւ բնականաբար պետք է ավելի ծանրանար հայության վիճակը։ Այս ծանրացումը 60-ական թվականներից սկսած, որը հետագայում պետք է ավելի ընդգծվեր, երբ որ 70-ական թվականներին սկիզբ առավ հայ ահաբեկչական շարժումը, հայերի վիճակը գնալով ավելի ու ավելի վատացրեցին եւ բնականաբար հայերի նկատմամբ խտրականությունը ավելի պետք է դրդեր հայերին, ընդհատակ գնալու։ Եվ մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ, որ ասենք որևէ պաշտոնյայի, ոչ բարձրը պաշտոնյայի, հետո մատնանշել են իր ծագումով հայ լինելը, դրանցից մեկ օրինակ Հակոբ Վարդովյանի նշանավոր թատրոնի գործիչ, նաև թուրքալեզու թատրոնի հիմնադիր, Պոլսի հայոց նշանավոր թատրոնի ղեկավար Հակոբ Վարդովյանի թոռը, որ Վանի համալսարաններից մեկի ղեկավարն էր, նա բավականին լուրջ խնդիրների առաջ կանգնեց, չնայած որ Հակոբ Վարդովյանը կյանքի վերջում ինքը ընդունել էր իսլամ եւ ինքը հայտարարում էր այո ես Հակոբ Վարդովյանի թոռն եմ, բայց նա Հակոբ Վարդովյանը իսկ ես նա հայ էր, իսլամացած հայ, իսկ ես թուրք եմ։ Այսինքն նույնիսկ նախնիների մեջ հայկական արյուն հայտնաբերելով թուրքական կառավարությունը բավականին ծանր վիճակի մեջ էր դնում եւ հասկանալի է որ գնալով ավելի ու ավելի պետք է ճնշվեին։ Եվ այս ընդհանուր պատկերի վրա մենք տեսնում ենք, որ Հրանտ դինքը բացառիկ երևույթ էր, որպես երևույթ, ոչ որպես անհատականություն, որովհետև ինքը եկավ Մալաթիայից եւ ասում էր այն ինչ որ տասնյակ հազարավոր հայեր երազում էին ասել, բայց չէին համարձակվում։ Եվ ինքը, ինչպես իր ելույթներում բազմիցս նշում է, իր երազանքն էր ոտքի կանգնեցնել հայությունը, վերադարձնել հայությանը իրենց արմատներին, որոնց թիվը տարբեր տեղեկություններով մինչև 1.5-2 միլիոն է հասնում։ Եվ պատահական չի, որ նա հենց դարձավ զոհը թուրքական ազգայնական շրջանակների։
նրանց թիրախը ուղղված էր առաջին հերթին հենց Հրանտ Դինքի դեմ, ոչ թե մեկ ուրիշ գործչի դեմ։ Երբ որ մենք փորձում ենք այս տեղեկությունները ամփոփել, տարբեր են իհարկե, բավականին տարբեր են այս տեղեկությունները, մենք շատ կարևոր մի քանի փաստեր պետք է արձանագրենք։ Նախ, դրանցից մեկը, որ ես կուզենայի անպայման շեշտել, այս աղյուսակը հիմա որ կբերեմ Կարեն Խանլարյանի գրքից է հանված, այն կարևոր հանգամանքը, որ Թուրքիայում այսօր ապրում են էթնոկրոնական խմբեր, որոնց թիվը շուրջ 50 է։ Այստեղ հիմա դուք տեսնում եք ձեր էկրաններին, ինչքան էլ որ Թուրքիայի Հանրապետությունում հայտարարվում է, որ բոլորը թուրք են, բոլորը Թուրքիայի քաղաքացի են, հասկանալիորեն սա որևէ այսպես լուրջ քննություն չի կարող բռնել։ Հիմա դուք ավելի մեծ չափով եք տեսնում ձեր էկրաններին, տարբեր էթնիկական խմբեր, ընդ որում եւ կրոնական, եւ դավանանքային խմբեր, եւ ենթախմբեր, որոնք փաստորեն մոտավոր հաշվարկով 50 են։ Այսինքն հետագայում ասած առաջիկայում Թուրքիան եւս կարող է արժանանալ այն պետությունների բախտին, որոնք լինելով բազմազգ ճնշում էին բոլոր ժողովուրդներին, ձգտելով բոլորին ձուլել մեկի մեջ եւ ի վերջո կործանվեցին։ Վերջին եւ ամենախոսուն օրինակը Խորհրդային Միությունն է։ Ես երբ որ եղա անցած տարի, ամեն ինչ ինձ հիշեցնում էր Խորհրդային Միությունը, նույնիսկ սարերի վրա գրած լոզունգները, նույնիսկ այն որ դրամների վրա, խորհրդային դրամների վրա, գոնե մեծ դրամների վրա էր Լենինի գլուխը։ Իսկ Թուրքիայում նույնիսկ գրոշների վրա, մանրադրամների վրա Աթաթուրքի գլուխը կար։ Եվ ամենտեղ ես Խորհրդային Միության հիշողություններն էի վերապրում։ Ես ծնվել մեծացել եմ այդ պետության մեջ եւ ամենտեղ տեսնում էի դա եւ ինչ որ առումով ինձ մեջ գնալով ավելի ու ավելի ամրապնդվում էր այն հույսը, որ ինչպես Խորհրդային Միությունը փլուզվեց եւ ազգերը գնացին ինքնորոշման, այնպես էլ թուրքական պետությունը փլուզվելու է եւ նրանում ապրող ազգերը պետք է գնան ինքնորոշման։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որ այդ փլուզվելու ժամանակ մենք մեր ազգակիցներին, որոնք ծագումով հայ են, որոնք ծպտյալ ապրել են, կարողանանք ճիշտ կողմնորոշել եւ մեր հետ միասին մեր հողի վրա, Արևմտյան Հայաստանի հողի վրա մենք կարողանանք ճիշտ ճանապարհը գտնել եւ ազգային ինքնորոշում իրենց կայանա իրենց հողի վրա եւ իրենց ազգակիցների հետ միասին, այսինքն մեզ հետ միասին։ Այստեղ մի հետաքրքիր աղյուսակ եւս խնդրեմ մեր օպերատորը ցույց տա, ուրեմն ակսիոն հանդեսում է բերված հայերի թիվը, որոնք պաշտոնական, ուրեմն կարգավիճակը նրանց կարող եք դուք այստեղ հիմա հանդիպել քուրդ, ասորի, ալևի, քուրդ ալևի, այսինքն զազա, արաբ եւ այլն, դրանք իրականում ծպտյալ հայեր են եւ ներքևում տեսեք ընդհանուր թիվը նրանց միայն այս հանդեսի տվյալների համաձայն 37055 ընտանիք, իսկ այդ թիվը եթե բազմապատկենք նվազագույնը 5-ով էլ, չնայած Արևմտյան Հայաստանում ընտանիքները շատ բազմանդամ են, ապա այստեղ մենք կստանանք 150-ից 200,000 բնակչություն։ Սա ընդամենը, նորից եմ ասում, պաշտոնական վիճակագրության թվեր չեն եւ ընդամենը մեկ ուրեմն հանդեսի հրատարակած տվյալներ։ Սա տվյալներից մեկն է ընդամենը, ես հիմա բերեմ նորից Կարեն Խանլարյանի գրքից մի այլ հետաքրքիր աղյուսակ, որտեղ բերվում է ուրեմն իսլամացած հայության թվաքանակի մասին վկայություններ եւ Թուրքիայի ներկայիս հայության թվաքանակը եւ այստեղ հիմա խնդրեմ մեր օպերատորը այս երկու աղյուսակը եւս ցույց տա։ Ուրեմն տեսեք 1980 թվականին շնորհք arczepiskopos Գալստյանի տվյալն է, որ մոտ 1 միլիոն։ Մեկ այլ Բարունակ Թորլաքյալի տեղեկությունը 81 թվականին 400,000։ Ալիս Կոստանյանը, իդեպ Ալիս Կոստանյանը ինքը համշենահայ է։ 2002 թվականին 1 միլիոն էր համարում իսլամացած հայության թիվը եւ Դենիս Ալթը, որը նույնպես համշենահայ է, 2004-ին նշում է շուրջ 1.5 միլիոն։
Դժվարանում եմ ասել, որովհետև այստեղ իհարկե բավականին տատանվում է, փաստորեն ունենք 400,000 եւ ունենք մոտ 1 միլիոն, սակայն ինձ վերջի շրջանում էլ բերում են տարբեր թվեր, այնուամենայնիվ 1 միլիոնին ձգտող թիվը ինձ հավանական է թվում, որովհետև ինձ համար այս հարցում շատ մեծ հեղինակություն է Հրանտ Դինքը, իսկ Հրանտ Դինքը միլիոնից ավելի մեծ թիվ էր նշում։ Եվ Թուրքիայի հայության թվաքանակը, որ մենք տեսնում ենք, խնդրեմ մի անգամ էլ ցույց տանք, այս ուրեմն մենք հիմա այս երկրորդ ցուցակում տեսնում ենք բավական մեծ տարբերությամբ, փաստորեն 1 միլիոնից մինչև 4.5 միլիոն, 4.5 միլիոնը այս ինտերնետային սայթ է, որը փաստորեն Սփյուռքի մոլորակ, այսպիսի մի անվանում կրող ինտերնետային կայք է, դժվարանում եմ ասել։ Նույն Ալիս Կոստանյանը, որը իսլամացած հայության թիվը նշում է 1 միլիոն, այստեղ ընդհանուր հայության թիվը 3 միլիոն է նշում։ Ճիշտն ասած, այստեղ մի քիչ մտորելու տեղիք է տալիս, որովհետև 2 միլիոն ոչ իսլամացած հայություն իհարկե մենք չենք կարող նշել, բայց ես այն ինչի եմ ասում, ինչի համար եմ բերում այս տվյալները, որովհետև իրենք դեռևս ունեն բավականին լուրջ ուսումնասիրության կարիք եւ սրանք ժողովրդական խոսքով ասած ես չէի ուզենա, որ ընդունեինք, այսպես ասած, հալած յուղի նման, սակայն մի բան հստակ է, Թուրքիայում, հատկապես Արևմտյան Հայաստանում ապրում է բավականին մեծ թվով հայկական ծագում ունեցող մարդկանց խումբ, կամ ասենք մեծ թվով իսլամացած հայություն, մեծ թվով քրդախոս հայեր, նաև թուրքախոս հայեր, արևմտյան շրջաններում, հատկապես Սիրիայի հետ սահմանամերձ շրջաններում կան նաև արաբախոս հայեր, որոնց թիվը արդեն ասացի բավական մեծ թիվ է կազմում ներկայիս Սիրիայի, սիրիական պետության տարածքում եւ բնականաբար այստեղ սա հասկանալի է, հետևանքն է Դերձոր անապատի, Դերձոր անապատ քշված հայության շատ հայ երեխաներ, որոնք փրկվեցին արաբների կողմից եւ մեծ երախտագիտությամբ մենք պետք է միշտ հիշենք արաբների այդ տարիներին մեր ժողովրդի նկատմամբ բարյացակամ վերաբերմունքը, փրկվելով մեծացան նրանց ընտանիքներում շատ հայեր եւ ինքնըստինքյան ընդունեցին արաբերենը եւ իսլամը, սակայն նրանց զգալի մասը պահպանեց հիշողությունը եւ այստեղ եւս բավականին լուրջ ուսումնասիրության մենք խնդիր ունենք։ Հատկապես ես կուզենայի այսպես եթե փորձենք ամփոփել, բերենք մեր ունեցած տեղեկությունները, մենք տեսնում ենք, որ Արևմտյան Հայաստանի տարածքում եւ մերձակա տարածքներում, այսպես ասենք, մենք ունենք ուրեմն այսօր այսպիսի մի պատկեր։ Ուրեմն մի կողմ դնենք, թե ինչքան հայեր են մահմեդականություն ընդունել միջին դարերում եւ նոր շրջանում։ Այսօր պատկերը հետևյալն է։ Հյուսիսային շրջանում, այն շրջանում Տրապիզոնի նահանգում, Մերձսևծովյան շրջանում, որը Վիլսոնի իրավարար վճռով պատկանում է Հայաստանին, դե յուրե պատկանում է Հայաստանին եւ երկու հաղորդման ընթացքում հիշում եք Արա Պապյանի հետ միջազգայինորեն այս ամեն ինչը ցույց տրվեց եւ մինչ օրս դե յուրե պատկանում է դա Հայաստանին, նրա արևելյան հատվածում ապրում են այսօր հայախոս, համշենի բարբառով, հայկական բարբառով խոսող հայեր, որոնք հետաքրքիր է, այստեղ մենք Ռուբեն Մելքոնյանի թարգմանությամբ ունենք շատ հետաքրքիր մի հարցազրույց, որը նորավանքում է տպվել եւ կա իրենց ինտերնետային կայքում, Քայել Մարգարօղլուի հետ, համշենցի է, որը բնակվում է Ստամբուլում, այս հարցազրույցի մեջ շատ հետաքրքիր մի բան կա, ասում է, որ մզկիթները այնտեղ կառուցվել են վերջի մի քանի տասնամյակներում, այսինքն ավելի շատ իսլամը նրանց համար արտաքին ինչ-որ մի զրահ է եղել եւ հետաքրքիր է, որ նրանք պահպանել են հին հայկական այնպիսի կարևորագույն տոներ, որոնցից մեկը հենց Վարդավառն է,
որ վարդիվոր են ասում, ինչպես որ մենք, նշում են նույն ձևով եւ նշում են մի շարք այլ տոներ, որոնք սովորույթներ, ծեսեր կան, որոնք հայկական են եւ բնականաբար, այսինքն մշակութային առումով, էթնոմշակութային առումով նրանց եւ մեր միավորումը մեկ միասնության մեջ մեծ բարդության հետ չի կապվում եւ համշենահայությանը նվիրված հաղորդման ժամանակ մենք հատուկ շեշտեցինք այն հատվածը համշենահայության, որը տեղափոխվել էր Սուխումի եւ Սոչիի շրջան, շատ արագ նորից վերադառնում էր հայությանը, ընդամենը մի քանի տարի պահանջվեց, Հայաստանում նրանց ուսուցիչները վերապատրաստվում էին, մեկնում էին Սուխումի, Սոչի եւ այդ շրջանները եւ Համշենի այնտեղ ապրող համշենահայերը շատ արագ նորից վերադառնում են եւ մեզ համար հասկանալի մեկ միջավայրի մեջ մենք հասկանում ենք նորմալ որպես հայեր իրար։ Եվ սա մենք կարող ենք շարունակել։ Ուրեմն Հյուսիսում մենք ունենք համշենահայեր, Սև ծովի մերձափնյա շրջանում։ Երբ որ իջնում ենք դեպի ավելի հարավ, մենք տեսնում ենք, որ արևմտյան Հայաստանի այդ ավանդական 6 վիլայեթների տարածքում մենք ունենք բավականին մեծ թվով, հատկապես քրդախոս դարձած հայեր։ Ինչի հետ է դա, ինչով է պայմանավորվում, խնդիրն այն է, որ 15 թվականից հետո, երբ որ հայությունը հիմնականում դատարկվեց արևմտյան Հայաստանից, մնացին մի փոքր քանակի հայություն, որը հիմնականում քրդախոս էր։ Եվ աշիրետությունների, ինչպես պատրիարքի խոսքում էր նշում, աշիրետությունների տեսքով սկսեցին ապրել։ Նրանցից ասենք ամենահայտնին, որը վերջի շրջանում հրապարակումներ եղան, Վարդո աշիրետությունն էր, իդեպ հենց այդ աշիրետությունից էր նաև Հրան Դինքի կինը Ռաքելը, որոնք 15 թվականից հետո մտածելով, որ միայն իրենք են փակվել էին եւ որպեսզի հայի անունը պահվեն, բարձրացել էին Ջուդի լեռը կամ կորդված Արարատ լեռը եւ այդ շրջանում իրենց աշիրետությունը շարունակում էր գոյատևել մինչև 60-ական թվերը, նրանք մտածում էին, թե աշխարհում մնացել են մենակ իրենք հայ եւ փակվելով լեռներում յուրովի որոշել էին փրկել հայությունը, թեպետ դարձել էին քրդախոս։ Եվ հետո շատ արագ իրենք նորից հայախոս դարձան, իրենց զգալի հատվածը այսօր ապրում է Հոլանդիայում, հատկապես Ալմելո քաղաքում։ Արևմտյան Հայաստանում ունենք հատկապես քրդացած հայ բնակչություն, ավելի հարավում ունենք արաբախոս դարձած հայեր, իսլամացած հայեր եւ ունենք բավականին որոշ նաև քանակությամբ քրիստոնյա հայեր, որոնք շատ մեծ թիվ չեն կազմում, որովհետև այդ ամբողջ ճնշումների ընթացքում բավական քիչ են մնացել, բայց ապրում են, ես ինքս հանդիպել եմ Արևմտյան Հայաստանում նրան, ապրում են շատ վախեցած, բայց այնուամենայնիվ նրանք կան եւ նաև հայախոս են, թեպետ իրենց երեխաները արդեն աստիճանաբար հեռանում են։ Այս ամբողջը, երբ որ մենք փորձում ենք իմի բերել, ես զերծ կմնամ նշելու թվեր։ Անշուշտ նրանց թիվը անցնում է 1 միլիոնից։ Եթե նրանց հետ գումարում ենք զազաներին, որոնք այսպես կիսով չափ հայկական ծագում ունեն եւ գոնե պահել են հիշողությունը, եթե նրանց մեջ գումարում ենք քրդական այն աշիրետությունները, որոնք իրենց հայկական ծագման մասին են խոսում, մենք տեսնում ենք, որ այդ թիվը իսկապես կարող է միլիոնից անցնել եւ մի քանի միլիոն հաշվել։ Այնուամենայնիվ մենք պետք է հիշենք մի բան, որ իսլամադավան հայությանը չի կարելի օտարել հայերից, այսօր ապրող քրիստոնյա հայերից եւ հայություն հասկացությունից, որովհետեւ պատմական ճակատագրի բերումով նրանք հայտնվել են օտարության մեջ եւ մենք իրավունք չունենք մեր եղբայրների առջեւ փակել դուռը, մանավանդ երբ որ նրանք թակում են եւ նրանք ձգտում են վերադառնալ մեր մեջ։ Այսօր ավարտենք այսքանով, պահպանելով մեր մեջ հստակ մի գիտակցությունը, արյունը ջուր չի դառնում, մենք բոլորս Հայկ Նահապետի ժառանգներն ենք։ Վարին բոլորիս հետ։